Ողջույն սիրելի հետևորդներ, այսօր այբ դպրոցի 10-ամյակին նվիրված միջոցառումների շրջանակում իրականացվող վեբինարներից հերթականն է եւ այն այսօր կվարենք մենք, այբ ավագ դպրոցի անգլերենի ուսուցիչները։ Ներկայացնեմ մեր մասնակիցներին այսօրվա Աննա Մովսեսյան, Լիլիթ Մամուլյան, Անահիտ Հակոբյան, մեզ հետ են նաեւ մեր 12-րդ դասարանի աշակերտներ Արշակ Զաքարյանը եւ Լիլիթ Մինասյանը, ովքեր կկիսվեն իրենց փորձառությամբ։ Այս վեբինարի ընթացքում մենք կխոսենք անգլերենի ուսուցման ընթացքում իրականացվող նախագծերի մասին եւ դրանց կարեւորության մասին եւ առավել մանրամասն կներկայացնենք դրանցից մեկը 12-րդ դասարանի վերջին կիսամյակի մեր այս տարի իրականացրած նախագիծը։ Ինչու ընտրեցինք հենց նախագծերի թեման։ Նախ եւ առաջ մենք շատ ենք կարևորում նախագծերի դերը մեր առարկան անգլերենը սովորեցնելու ընթացքում եւ նաեւ կարծում ենք, որ թեման հետաքրքիր կլինի ոչ միայն անգլերեն, այլ նաեւ այլ լեզուներ եւ ինչու՞ չէ, նաեւ այլ առարկաներ դասավանդող ուսուցիչների համար։ Սկսենք նրանից, թե ինչու ենք իրականացնում նախագծեր։ Առաջին հերթին դրանք մեզ հնարավորություն են տալիս զարգացնել Աննա ջան, որ խնդրեմ առաջին հերթին դրանք մեզ հնարավորություն են տալիս զարգացնել լեզվական հմտություններ եւ բանավոր եւ գրավոր։ Հիանալի միջոց են աշակերտների մոտ հետազոտություն կատարելու եւ դրանք ներկայացնելու հմտություններ զարգացնելու համար։ Մենք դպրոցում շատ են կարևորում ինքնուրույն սովորելու հմտությունների ձևավորումը եւ նախագծերը նաեւ հնարավորություն են տալիս այս նպատակին հասնելու համար եւ նաեւ նրանք ովքեր հետևում են այբ դպրոցի գործունեությանը քաջատեղյակ են թե որքան ենք մենք կարևորում այբական 8 արժեքները մի անգամ էլ անդրադառնանք դրանց նրանք են ճանաչող եւ արարող նախաձեռնող եւ հավասարակշռված զգոն եւ բաց բարեխոհ եւ հոգատար Նախագծերի միջոցով մենք փորձում ենք մեր աշակերտների մեջ սերմանել նաև այս արժեքները եւ յուրաքանչյուր նախագիծ հիմնվում է առնվազն մի քանիսի վրա անպայման անդրադառնում ենք այբական արժեքներին եւ մի բան էլ պետք է անպայման նշեմ որ նախագծերը անպայման պետք է անմիջականորեն կապված լինեն առարկայական նկարագրերում նշված վերջնարդյունքների հետ եւ օգնեն հասնել դրանց Հիմա Անահիտին խնդրենք թող մեզ ներկայացնի, թե ինչ է նախագիծն ընդհանրապես։ Բարև բոլորին, փորձենք հասկանալ, թե ինչ է նախագիծը։ Նախագիծը նախ եւ առաջ նախաձեռնություն է, որն իրականացվում է անհատապես կամ համագործակցաբար։ Սովորաբար ներառում է հետազոտության կոմպոնենտ, լավ պլանավորված է եւ օգտագործվում է որոշակի նպատակին հասնելու համար։ Անգլերենի լեզվի ուսուցման շրջանակներում նախագծերը հետազոտական եւ ստեղծագործական մեթոդների համադրություն են։ Այստեղ ուսուցիչը ստանձնում է մշակողի, համակարգողի, փորձագետի եւ խորհրդատուի դերը։ Քանի որ նախագիծ կիրառելու հիմքում ընկած է սովորողի, այսինքն աշակերտի ճանաչողական հմտությունների, սեփական գիտելիքները ինքնուրույն օգտագործելու կամ ձևակերպելու հմտությունները, տեղեկատվական տարածքում կողմնորոշվելու, քննադատական եւ ստեղծագործական մտածողության ձևավորումն ու զարգացումը։ Նախագծային մեթոդը ստեղծում է նպաստավոր պայմաններ հետևյալ կարողությունների եւ հմտությունների ձևավորման եւ զարգացման համար։ Այդ հմտություններից են ռեֆլեկտիվ հմտությունները, որոնական եւ հետազոտական հմտությունները, համագործակցային հմտությունները, կառավարման կարողությունները եւ հմտությունները, շնորհանդեսի պատրաստման եւ ներկայացման հմտությունները։ Ինչպես նաև մի շարք լեզվական հմտություններ եւ 21-րդ դարի հմտություններ, որոնցից են օրինակ ստեղծագործական, ժամանակի կառավարման եւ վերլուծական հմտությունները։ Շատ կարևոր է նշել նաև, որ նախագծային աշխատանքի կազմակերպման քայլերը հետեւյալն են։ Դա բոլոր նախագծերը կազմված են փուլերից եւ առաջին փուլը օրինակ նախագծերի թեմայի ընտրությունն է, հետո փուլերի եւ վերջնաժամկետների որոշումն է, խմբերի կամ զույգերի ձևավորումը կամ նույնիսկ անհատական աշխատանքի կազմակերպումը։ Հետո մենք անցնում ենք տեղեկատվության հավաքագրման փուլին, քննարկման եւ մշակմանը, նախագծի ներկայացմանը բուն պրեզենտացիային եւ վերջում արդյունքների ամփոփման փուլին։
Իսկ հիմա դիտենք մի հատ տեսահոլովակ, պատրաստված մեր նախաձեռնող եւ ստեղծագործ աշակերտների Գայանեի, Թամարայի, Մարինեի եւ Վահանի կողմից։ Մերի, որոնք են այն ամենակարևոր գիտելիքները, որ ձեռք ես բերել անգլերենի նախագծային աշխատանքների ընթացքում։ Նախագծի շրջանակներում ուսումնասիրեցինք մեզ հետաքրքրող մասնագիտությունները եւ կարևորագույն գիտելիքը, որ ձեռք բերեցի, տեղեկացվածությունն էր դրանց մասին, ինչից օգնեց հստակ կողմնորոշվել մասնագիտության ընտրության հարցում։ Ուրեմն, որոնք են այն ամենակարևոր գիտելիքները, որ ձեռք ես բերել այս նախագծի ընթացքում։ Բառապաշար, տեքստի կառուցվածք, անգլերենի օգտագործում։ Ռոզաննա, անգլերենի նախագիծն իրականացնելու համար արդյոք դու կարողացել ես դուրս գալ քո կոմֆորտի գոտուց, մեկնաբանիր։ Այո, դա տեղի ունեցավ այն ժամանակ, երբ ես պետք է հանդիպում կազմակերպեի գործարարի հետ հարցազրույց իրականացնելու նպատակով։ Նշիր այն 3 հմտությունները, որ զարգացել ես ողջ գործընթացի ընթացքում։ Նախ առանձին կերպարներ ստեղծել, ինձ թվում է ամենաբարդ բանն էր, որ սովորեցի։ Երկրորդը ժամանակի կառավարումը ու երրորդն է հետաքրքիր պատմված գրել, այսպես ստեղծագործականությունը։ Նելիս, դու կարողացել ես անգլերենի նախագծի միջոցով նոր կապեր ձեռք բերել, ինչպես։ Նախագծի պահանջներից էր հարցազրույց վերցնել որևէ մեկից, որ հաջողվել է տվյալ ասպարեզում։ Որոնումների արդյունքում ես գտա Բրիտանիայում բնակվող մի կնոջ, ով Բրիտանիայի հետախուզական կենտրոնի աշխատակից էր։ Նա սիրով համաձայնեց կիսվել փորձով, խորհուրդ տալ ապագայի համար։ Չնայած նախագիծը ավարտելը, մենք մինչ այժմ կապ ենք պահում։ Որոնք են այն ամենակարևոր գիտելիքները, որ ձեռք ես բերել այս նախագծի ընթացքում։ Առաջինն այն, որ անգլերենի բառապաշարը հարստացավ շատ ու երկրորդն այն, որ այդ բառապաշարը կարողացա կիրառել։ Լանա, որոնք են այն ամենակարևոր 3 հմտությունները, որ ձեռք ես բերել անգլերենի նախագծային աշխատանքի ընթացքում։ Կարծում եմ այն ամենակարևոր հմտությունները, որոնց զարգացման նպաստում են անգլերենի նախագծերը, ինքնանαντած կատարելու հնարավորությունն է, ստեղծագործական մտածողությունը եւ թվացել անկախ իրադարձությունների միջև անուղղակի կապեր գտնելու կարողությունը։ Ինչ ես կարծում, կարող ես օգտագործել քո ստեղծած նախագիծը անգլերենի դասընթացներից դուրս։ Իրականում, եթե մի քիչ զարգացնեմ ու մշակեմ, հնարավոր է, որ նաև օգտագործեմ դասերից դուրս։ Որպես պատմվածք, Որպես պատմվածք օրինակ։ շատ լավ։ Շնորհակալություն հայտնենք մեր սիրելի աշակերտներին հոլովակը պատրաստելու համար եւ եկեք մի փոքր խոսենք, թե ինչպիսին են լինում նախագծերը անգլերենի ուսուցման ընթացքում։ Ինչպես Անահիտը արդեն նշեց, նախագծերը ցանկացած նախագիծ կարող է լինել անհատական, զույգերով կատարվող կամ խմբային։ Եվ դրանք կարող են լինել ուղղակիորեն եւ անուղղակի ուղղորդված։ 10-րդ դասարանում նախագծերը սովորաբար ավելի ուղղորդված են ուսուցչի կողմից եւ անգամ նախագծի որոշ մասեր կարող են արվել դասարանում ուսուցչի անմիջական վերահսկողությամբ։ Ուսուցչի վերահսկողություն ասելով մենք ի նկատի չունենք, որ սահմանափակում ենք աշակերտների երևակայությունը կամ ինքնուրույնությունը, ուղղակի ուսուցիչը հետևում է, որպեսզի երեխաները չխճճվեն իրենց կատարած աշխատանքում, ինչը շատ հեշտ է 10-րդ դասարանում, քանի որ նրանք դեռ բավարար հմտությունների չեն տիրապետում։ 11-րդ դասարանի նախագծերն ավելի ինքնուրույն են, այստեղ աշակերտներն արդեն բավարար հմտություններ ունեն եւ կարողանում են իրենց նախագիծը կառուցել, կատարել հիմնվելով տրված նկարագրի եւ գնահատման սյունակաշարերի վրա։ Դեպի 12-րդ դասարան իրենք արդեն բավարար հմտություններ են ձեռք բերել եւ այստեղ իրենք շատ ինքնուրույն են աշխատում, շատ հաճախ նաեւ իրենք են ընտրում այն, ինչ պետք է անեն։ Հիմա Աննան մեզ ավելի մանրամասն կներկայացնի նախագծի փուլերը։
Ավագ դպրոցում նախագծերի փուլերը գրեթե նույնն են եւ բաղկացած են 6 հիմնական մասից։ Առաջինը նախագծի նկարագրի ներկայացումը։ Հարկ է նշել, որ 10-ից 12-րդ դասարաններում աշակերտներին յուրաքանչյուր կիսամյակում հանձնարարվում է մեկական նախագծային աշխատանք։ Հետևաբար, կիսամյակի սկզբում ուսուցիչը ներկայացնում է նախագծի հիմնական նկարագիրը, բարձրաբանելով դրա կառուցվածքը, հիմնական պահանջները եւ բաղադրիչ մասերը։ Կախված խմբից, դասարանից եւ նախագծի տեսակից բաղադրիչները կարող է լինել միայն բաղադրիչը կարող բաղկացած լինել միայն գրավոր բաղադրիչից կամ եւ թե գրավոր եւ թե բանավոր բաղադրիչներից։ Վերջինիս դեպքում դրանք սերտորեն կապված են լինում միմյանց հետ։ Այնուհետև աշակերտների հետ համաձայնեցվում են եւ նշանակվում վերջնաժամկետները։ Վերջնաժամկետները նշանակելիս ուշադրություն է դարձվում նախագծի ծավալի, աշակերտների ընդհանուր ծանրաբեռնվածության եւ այլ առարկաների կողմից հանձնարարված նախագծերի վերջնաժամկետների վրա։ Հարկ է նշել, որ վերջնաժամկետներ հանձնարարվում են ոչ միայն վերջնական աշխատանքների, այլ նաեւ սեվագրային տարբերակների համար եւ միջին հաշվով աշակերտները ունենում են 1 ամիս ժամանակ նախագծի վրա աշխատելու համար։ Այնուհետև աշակերտներին ներկայացվում են գնահատման սյունակաշարը կամ սյունակաշարերը։ Եթե նախագիծը բաղկացած է թե գրավոր եւ թե բանավոր բաղադրիչներից, ապա նրանց ներկայացվում է 2 տարբեր սյունակաշարեր։ Այստեղ նույնպես սյունակաշարերը տարբերվում են դասարանից դասարան եւ ըստ կարող են տարբերվել նաև կախված նախագծի տեսակից։ Երբեմն հատկապես 12-րդ դասարանում սյունակաշարերը հնարավոր է կազմել աշակերտների մասնակցությամբ, այնտեղ ներառելով, շեշտադրելով աշակերտների կողմից ընտրված եւ նախընտրություն տված հմտությունները, որոնց հիման վրա հետագայում նրանք գնահատվում են։ Եվ վերջում աշակերտներին են տրամադրվում անհրաժեշտ նյութերը նախագծերը վերջնարդյունքին հասցնելու համար։ Ինչպես նշեց Լիլիթը, 10-ից 12-րդ դասարանում նախագծերում ուղղորդվածությունը նախագծերում ուսուցչի ուղղորդումը մի քիչ պակասում է եւ հատկապես 12-րդ դասարանում երբեմն այս նյութերը կարող են իսպառ բացակայել, քանի որ դրանց հայթայթումը եւ ընտրությունը կազմում է նախագծի մի մաս։ Այս 4 փուլերից հետո աշակերտները սկսում են աշխատել իրենց նախագծերի վրա, փորձում են մինչև վերջնաժամկետներին լրանալու ուղարկել աշխատանքները, խմբակային աշխատանքի դեպքում կամ դեռ սևագրային փուլում աշակերտները այս աշխատանքը, ինչպես նշեցին գոլեկաներս, կարող են կազմակերպել դասարանում, որի ընթացքում իրենք ուղղորդում են ստանում ուսուցչից եւ այնուհետեւ ուղարկում են սևագրային տարբերակները գնահատման հետադարձ կապ ստանալու համար։ Հետադարձ կապ ստանալուց հետո ավարտին են հասցնում աշխատանքները եւ գնահատվում վերջնական արդյունքի հիման վրա։ Եթե նախագիծը ունի նաեւ բանավոր բաղադրիչ, աշակերտները ներկայացնում են սահիկահանդեսներ եւ գնահատվում սահիկահանդես պատրաստելու եւ ներկայացնելու հմտությունների հիման վրա։ Կցանկանայինք ձեզ հետ կիսվել մի քանի օրինակներով նախագծի հիմնական նկարագրի, էկրանին կարող եք տեսնել 10-րդ դասարանի նախագիծ, որը ակնհայտորեն կարող եք տեսնել ունի 2 բաղադրիչ, բանավոր եւ գրավոր։ Իսկ գրավոր բաղադրիչը իր հերթին կազմված է 2 մասից, 2 բաղադրիչների դեպքում էլ համաձայնեցված եւ նշված են վերջնաժամկետները։ Եվ գնահատման սյունակաշարերի օրինակներ, առաջինը գրավոր աշխատանքի սյունակաշարը, որտեղ շեշտադրված է քերականության, ուղղագրության, ինչպես նաև բառերի ճիշտ ընտրության ու կերարման հմտության վրա, իսկ բանավոր սյունակաշարի դեպքում արդեն դրանք տարբերվում են հիմնականում շեշտադրելով սյունակաշար պատրաստելու եւ դրանք ներկայացնելու հմտությունները։ Այս 4 փուլերով անցնելու արդյունքում աշակերտները օգտագործելով իրենց ստեղծարար եւ նախաձեռնող լինելով հմտությունները ունենում են բավականին հետաքրքրաշար, յուրահատուկ եւ բովանդակալից աշխատանքներ։ Իսկ հիմա Լիլիթ ավելի մանրամասն կներկայացնի 12-րդ դասարանում հանձնարարվող նախագծերը եւ դրանցից մեկ օրինակ։ Շնորհակալություն։ 12-րդ դասարանում աշակերտները սովորաբար իրականացնում են 2 նախագիծ։ Այսօր մենք կխոսենք նախագծերից մեկի, այս տարի հանձնարարված հանրային խոսքի նախագծի մասին։ Մինչ նախագծի մանրամասներին անդրադառնալիս սակայն առաջարկում ենք դիտել մեր այս տարվա 12-րդ դասարանի աշակերտ Արշակ Զաքարյանի նախագծի հոլովակը։ Պետք է նշեմ, որ Արշակը նախագիծը ներկայացրել է դասարանում իրական հանդիսատեսի առջև իր դասընկերների, բայց իհարկե այսօր ձեզ հետ կիսվում ենք Արշակի պատրաստած հոլովակով։ Դիտենք հոլովակը, այնուհետև անդրադառնանք նախագծի մանրամասներին։
Whether your mother was at Freedom Square or Republic Square in Yerevan on the 1st of March, she certainly has something in common with my mother, who, by the way, was sitting at home by the time your mother demanded justice in the streets of Yerevan. They both demand a sharp knife in the kitchen, and it just happens so that a sharp knife is considered a good one within its kind. And if you were ever assigned to buy a sharp knife, then from your bitter experience, you could probably tell that a sharp knife is hard to come by in stores. You need to sacrifice your precious time in order to satisfy your grumpy mother. And what I'm trying to say is that everything good comes with a price. In general, everything can be considered good, whether it be shooting for the best grade possible or just trying to be honest in relationships. And people are such creatures that want to explore endless opportunities, always striving for better. But eventually, the time comes to pay the price, however pure the desire is. When I was a kid, my mom would always buy me chocolate after picking me up from preschool. And while it is not a secret that every child loves chocolate, it is also true that it costs you something. One bar of happiness always costs you money. Life is this simple, and further complications are based on this simple concept. How do we pay the price for the good we want to get our hands on so badly? As Roman emperor and philosopher Marcus Aurelius once said, life is not good or evil, but only a place for good and evil. This man does have a point, and if you're wondering what this has to do with my project, then don't worry, because I don't know that either, and if you by any chance figure that out, please let me know. To get more serious, this man does have a point, and whenever we want to pull something good from the plate where the good and bad are mixed, as Marcus Aurelius thinks, we always get some amount of evil with the good we initially aimed for. Hold on a second. Can you see this flashlight? Yes, you can. But it would be far more effective if it was in the dark, wouldn't it? So whenever we want to acquire something good, we create, or at least require, an inevitable atmosphere of evil. If you're wondering what is evil about buying a sharp knife for your mother, then it is that fear of that shiny, glittery knife to your throat, as it was not the type she asked for. Having this suspicions about your own mother is a great evil, you know. Շնորհակալություն հայտնենք Արշակին անչափահետաքրքիր նախագծի համար եւ անդրադառնանք նախագծի նկարագրին։ Հանրային խոսքի նախագիծը եւս բաղկացած է գրավոր եւ բանավոր կոմպոնենտներից։ Սկզբում անդրադառնանք հենց գրավոր կոմպոնենտին։ Գրավոր կոմպոնենտը իրենից ենթադրում է հետեւյալը. Աշակերտներին հանձնարարվում է նախապատրաստել գրավոր խոսքը իրենց ընտրությամբ ցանկացած թեմայով։ Թեմաները ամենաբազմազանն են եւ մի քանի րոպեից դες մի քանի օրինակներ ցույց կտանք այս տարվա նախագծերի թեմաներից։ Ինչպես տեսնում եք, գրավոր խոսքը պետք է լինի 500-ից 700 բառի սահմաններում։ Եվ նաև աշակերտներին տրամադրում ենք հետևյալ չափանիշները, որոնք մենք սիրում ենք անվանել հաջողության չափանիշներ, սակայն կարևոր է այստեղ նշել, որ աշակերտները բացարձակապես սահմանափակված չեն այս չափանիշներով, ընդհակառակը մենք խրախուսում ենք, որ աշակերտները օգտագործեն նաև արտաքին ռեսուրսներ եւ գտնեն այն բոլոր չափանիշները եւ ռեսուրսները, որոնք կնպաստեն նախագծի հաջողված լինելուն։ Ուսուցչի կողմից հետադարձ կապ ստանալուց հետո գրավոր խոսքի մասով աշակերտները արդեն անցնում են երկրորդ եւ վերջնական օրինակի աշխատելու օրինակը կազմելու գործին եւ կատարում են անհրաժեշտ շտկումները, որից հետո արդեն անցնում ենք բանավոր կոմպոնենտի։ Բանավոր բաղադրիչը իրանից ենթադրում է հետևյալը։ Այստեղ աշակերտները խոսք են նախապատրաստում, որը ամբողջությամբ հիմնված է նորից գրավոր կոմպոնենտի վրա, արդեն իսկ շտկված տարբերակի վրա։ Խոսքը սովորաբար լինում է 4-ից 5 րոպե,
Աշակերտները այստեղ ազատ են օգտագործել նկարներ, սահիկներ, տարբեր ռեսուրսներ, սակայն նորից որևէ պարտադիր պայման չկա եւ նորից աշակերտները սահմանափակված չեն այստեղ, այսինքն եթե աշակերտը կարծում է, որ իր խոսքը ավելի արդյունավետ կլինի եւ տեղին կլինի առանց որևէ վիզուալ ռեսուրսների, ապա աշակերտը միանշանակ կարող է այդպես վարվել, իսկ եթե որոշ նախագծերի դեպքում աշակերտները ունեն այլ արտաքին ռեսուրսների կամ ինչ-որ նկարների կարիք, ապա նրանք միանշանակ կարող են դրանք եւս օգտագործել։ Ինչ վերաբերում է նախագծի գնահատմանը, նախագիծը նորից գնահատվում է եւ գրավոր եւ բանավոր բաղադրիչների հիման վրա։ Այստեղ կարող եք տեսնել այս նախագծի գնահատման սյունակաշարը։ Ինչպես տեսնում եք, աշակերտները գնահատում են ոչ միայն իրենց լեզվի գործածության, այլ նաև հանրային խոսքի ներկայացման հմտությունների հիման վրա, այսինքն առանձնահատուկ կարևորում ենք այս նախագծի ընթացքում աշակերտների ներկայացումը, օրինակ ձայնը, առոգանությունը, ժեստերը, հանդիսատեսի հետ կապը եւ այլ նման չափանիշներ։ Այստեղ, ինչպես հիշում եք, մի քիչ առաջ խոստացա ձեզ ներկայացնել այս տարվա նախագծերի թեմաներից մի քանիսը, որոնք կարող եք տեսնել հիմա էկրանին։ Օրինակ ունեինք նման թեմաներով նախագծեր։ Ժպիտը վարակիչ է, որին եւս մի քանի վայրկյանից կանդրադառնանք։ Պատմությունը գրվում է հաղթողների կողմից, ինչքան է տևում մենք վայրկյանը, ինչպիսին է քո վերաբերմունքը եւ այլն, ինչպես տեսնում եք, այսինքն թեմաները ամենաբազմազանն են եւ մենք ինքներս էլ որպես ուսուցիչներ եւ նախագծի ընթացքում աշակերտներին ուղղորդող մարդիկ շատ ողջավորված սպասում ենք աշակերտների ընտրած թեմաներին եւ նախագծերի վերջնական տարբերակներին։ Հիմա եկեք դիտենք եւս մեկ հոլովակ, այս անգամ դիտելու ենք մեր 12-րդ դասարանի աշակերտ Լիլիթ Մինասյանի պատրաստած հոլովակը։ Նորից պետք է նշեմ, որ Լիլիթը իհարկե ելույթ է ունեցել դասարանի առջև, այսօր ձեզ նորից ցույց ենք տալիս հոլովակը, որից հետո հնարավորություն կունենանք զրուցելու Լիլիթի եւ Արշակի հետ եւ լսելու, թե ինչն է նրանք մեզ պատմելու իրենց նախագծի փորձի մասին։ Այժմ եկեք դիտենք Լիլիթի հոլովակը։ All of a sudden, their eyes met. The boy was looking at the girl whose dazzling smile melted the heart of the cold-blooded boy, like the blinding sun melts the ice on a warm spring day. You have probably read thousands of love stories which start in a similar way. Or, most likely, you saw such scenes in romantic movies. There are countless stories about how people fell in love with each other because of the smile they saw on someone's face. Now, I want all of us to smile for a second. Pretend there's a camera right in front of us. I know I won't see your smiles because of the masks hiding your faces. But still, do you see how a single smile changes your mood? In fact, when you smile at someone, a lot happens without you actually noticing it. But what is the most surprising is that there is scientific evidence showing how facial expressions are contagious. When someone smiles, tiny molecules called neuropeptides are released together with dopamine, endorphin, and serotonin. Pretty complicated terminology, I know, but they help fight off stress. They act as pain relievers and antidepressants by lowering heart rate, blood pressure, and sugar levels. The perfect natural treatment for stress, you may think, and you are actually right. Additionally, researchers in Switzerland examined the relationship between smiling and attractiveness and found out that the more someone smiled, the more attractive he or she looked. Already two very considerable reasons to smile more often. But there is also the third one. According to different research, facial mimicry allows us to experience what other people are feeling and empathize with them better. For instance, when you're talking with your friend who is smiling at that moment, you subconsciously change your facial expression as well in order to understand his or her feelings better. There is a simple reason for that. When we see someone experiencing a certain emotion, we try to recreate it in our brain to understand what it means and formulate an appropriate social response to it. And our smile creates an endless ripple that lights up one's face. Many studies have also shown that a person is most likely to smile back as a reward when he or she catches someone else smiling. Our orbifrontal cortex plays a huge role in this process. It is located in the front section of our brain and is responsible for our emotions and memory. When we see someone smiling, our orbifrontal cortex and sensory rewards are activated, which makes us smile in response. Furthermore, as this part of our brain is connected with memories, it can stimulate our remembrance of certain events, which bring cheerfulness and happiness with them.
In fact, we're not the only ones who work with this mechanism. Stanley Gordon once said, "Smile and the world smiles with you." It is yet to be discovered what an infectious smile is capable of doing. Next time, when you feel sad, alone, or downhearted, surround yourself with people you know are surely going to smile and bring joy. I promise you won't even notice how you start to grin intuitively, and maybe you make someone's day a tiny bit happier too. Շնորհակալություն հայտնենք Լիլիթին։ Այժմ, ինչպես խոստացանք, զրուցենք մի փոքր Արշակի եւ Լիլիթի հետ։ Արշակ, հավանաբար քեզնից սկսենք եւ խնդրենք պատմել, թե ինչպես ընտրեցիր քո այս տարվա հանրային խոսքի նախագծի թեման։ Իմ այս տարվա նախագծի թեմային ընտրության ժամանակ ինձ համար առաջնահերթություն էր, որ շատ խիստ գիտական թեմա չլիներ, որովհետեւ նախ եւ առաջ գիտակցում եմ, որ գիտական թեմա ընտրելիս միգուցե ես կճճվեմ ու այդ պատճառով կճճեմ նաև լսարանից, որովհետև պիտի վստահ լինեմ, որ տղում եմ կատարելու բոլոր այն աղբյուրների, որոնցից օգտվել եմ գիտական թեման ներկայացնելիս ու բացի դրանից պիտի վստահ լինեմ, որ այն բոլոր աղբյուրները, որոնք ես օգտագործել եմ իմ ելույթը պատրաստելիս, վստահելի են, ուստի նրանցում տեղակայված ինֆորմացիան նույնպես վստահելի է եւ ես ճշգրիտ ելույթ ունեմ եւ նման բարդ իրավիճակներից խուսափելու համար ես որոշեցի, որ պիտի ինքս ընտրեմ թեման ու սեփական թեմայի ընտրությունից հետո ես կառուցեցի խոսքը սեփական դատողություններով ու փաստարկներով ու իհարկե փորձեցի տեղ թողնել նաև լսարանի համար, որպեսզի նրանք կատարեն իրենց սեփական եզրակացությունները ելույթից հետո, ինչը իմ կարծիքով ելույթը դարձրեց ավելի հաջող։ Լավ, շնորհակալություն։ Արշակ, ես գիտեմ, որ դու նաև ֆիլմից ես, չէ՞, ոգեշնչվել։ Ինչ-որ փոքրիկ հատված։ Այո, նաև ֆիլմից այդպիսի հատված կար, ինչը համարյա թե նույն վերնագիրներ ինչին պրոյեկտը, ուղղակի ես մի փոքր այն փոխեցի ու հարմարեցրի իմ սեփական նպատակներին, որպեսզի կարողանամ խոսքս կառուցել։ Լավ, շնորհակալություն Արշակ ջան։ Լիլիթ, իսկ դու ինչպես ընտրեցիր թեման։ Թեմայի ընտրության հարցում ի սկզբանե մենք կատարյալ ազատություն ունենք, ու դա ինչ-որտեղ ավելի էր դժվարացնում մեր աշխատանքը, բայց ես փորձեցի այնպիսի թեմայի շուրջ կազմել իմ խոսքը, որ այն լինի ինձ հոգեհարազատ ու ինչ-որ չափով նաև ինձ բնութագրի, ու առաջընտրանքը ստանալուց մի քանի օր առաջ մի հետազոտություն էի տեսել շփտալու մասին, որը ինձ շատ էր հետաքրքրել, այդ պատճառով մտածեցի, որ թեման ոչ ինձ կձանձրացնի, ոչ լսարանին, ու անպայման շատ էի ուզում, որ յուրաքանչյուրը, որ լսի իմ ելույթը, ինչ-որ բան քաղի դրանից, ու այդ պատճառով հենց կանգ առա այս թեմայի վրա։ Շնորհակալություն Լիլիթ ջան, Արշակ, եւս մի հարց քեզ, ինչ հմտություններ ես ձեռք բերել նախագիծը իրականացնելու ընթացքում, ընդհանրապես ինչպիսին էր այս նախագիծը իրականացնելու փորձը։ Նախագիծը սկսելուց գիտակցում էի, որ ոչ միայն անգլերենի դասերին, այլև ընդհանրապես ավագ-դպրոցի տարիների ընթացքում, նաև հարցլեզվի դասերի ընթացքում մենք շատ ենք վերլուծում հրապարակախոսական ելույթներ, փորձում ենք տեսնել, թե ելույթ ունեցողը լինի դա թե քաղաքական գործիչ կամ հրապարակախոս, ինչ տեխնիկաներ է օգտագործում լսարանի ներազդելու համար, ու հիմա սա շատ հրաշալի հնարավորություն էր, հատկապես 12-րդ դասարանի ավարտին սովորածը եւ վերլուծածը իրականում կիրառության մեջ դնելու համար, ու արդեն իմանալով թե ինչպիսի հնարքներ կան, որպեսզի քո խոսքը դառնա ավելի արդյունավետ եւ ազդի լսարանից վրա, տեսածը արդեն սովորեցի, տեսածը արդեն կիրառեցի, ու այդպիսով օրինակ թե ինչպես պահել լսարանի ուշադրությունը 4 րոպեի ընթացքում կամ 5, որտեղ շատ հաճախ խոսելիս մենք մոռանում ենք, որ մեր առջև լսարան կա, տարվում ենք, պետք է այդ լսարանի ուշադրությունը պահել, որտեղ վերջի վերջում մեր ելույթը նրանց համար է, օրինակ։ Շատ լավ, Արշակ ջան, շնորհակալություն։ Լիլիթ, իսկ դու ինչ հմտություններ ձեռք բերեցիր։ Ես Արշակի հետ համամիտ եմ ու երևի ամենակարևոր հմտությունը, որ ես ձեռք բերեցի նախագծի կատարման ժամանակ, դա այն էր ինչպես պահել լսարանի հետ կապը, ինչպես շփվել նրանց հետ, չնայած որ երկխոսության մեջ չես մտնելու,
ու բացի բուն ելույթից պետք է նաև հենց խոսքը կառուցել այնպես, որ ունկնդրողը իրեն քո խոսքի մի մասը զգա։ Նաև ձեռք բերեցի մի շարք հետազոտական հմտություններ, քանի որ աշխատել եմ բազմաթիվ ու բազմաբնույթ հոդվածների հետ, որոնցից դուրս եմ բերել ամենակարևոր ու ամենահետաքրքիր կետերը։ Բացի այդ, մենք ունեինք ժամային սահմանափակում, մեր ելույթը պետք է 3-ից 4 րոպե տևեր, ու հաճախ երբ չկա այդպիսի սահմանափակում, դու ազատ արտահայտում ես քո մտքերը, առանց մտածելու, թե որն է ամենակարևորը, որ ինչ ասելիք ունես, իսկ երբ ունես հստակ ժամանակ, փորձում ես ավելի կառուցողական խոսք ասել, որպեսզի լսարանին էլ ավելի հետաքրքիր լինի ու ավելի հասկանալի։ Շատ լավ, Լիլիթ ջան, շնորհակալություն շատ։ Արշակ Լիլիթ, կան այլ դիտարկումներ կամ չգիտեմ, այլ մեկնաբանություններ, որոնցով կցանկանայիք կիսվել։ Ես երևի կցանկանայի ասել, որ անկյանի պրոյեկտները մշտապես առանձնանում են նրանով, որ թույլ են տալիս աշակերտներին լինել ստեղծարար, ինչպես Լիլիթը նշեց, թեմայի կատարել ազատությունը երբեմն կարող է մի փոքր ճնշող լինել ու դժվարացնել մեր աշխատանքը, բայց դրանից ելնելով մենք նաև տեղ ունենք սեփական երևակայության ցուցադրման համար ու այսպիսով այս աշխատանքները իրականում են կատարում ենք շատ հաճույքով, դասընթացը դառնում է ավելի հաճելի։ Ուրախ ենք դա լսել, Արշակ ջան, շնորհակալություն, Լիլիթ, ունես այլ մեկնաբան։ Բացի նրանից, որ հենց իմ ելույթը գրելիս եմ նոր գիտելիքներ ձեռք բերել, շատ բան սովորել եմ նաև մյուսների ելույթներից, դրանք ամենատարբեր թեմաներից էին ու ամեն ելույթ ունեցող իր խոսքի մեջ իր մի մասնիկ ներդրել, օգտագործել էր տարբեր առարկաներից իր գիտելիքները ու շատ հետաքրքիր էր նախագիծը նաև որպես ունկնդրող եւ ոչ միայն որպես ելույթ ունեցող։ Միանշանակ համաձայն եմ, համոզված եմ բոլորս այստեղ համաձայն ենք Լիլիթի հետ։ Շատ շնորհակալություն, խոսքը փոխանցեմ Լիլիթին Պետրոսյան։ Դե ինչ, կարծում եմ մենք երևի թե ամփոփենք մեր վեբինարը այսօրվա։ Մի անգամ էլ նշեմ, թե ինչու ենք իրականացնում նախագծեր եւ ինչի համար են դրանք այդքան կարեւոր մեզ համար։ Ինչպես տեսակ, նաեւ երեխաներն էին նշում դրանց թե ինչ հմտություններ կարողացան զարգացնել նախագծեր իրականացնելիս։ Դրանք մեզ հնարավորություն են տալիս ոչ միայն լեզվական հմտություններ զարգացնելու, այլ նաև շատ այլ հմտություններ, ինչպիսիք են ինքնուրույն սովորելու հմտությունները, համագործակցային հմտությունները, մեր արժեքները զարգացնելու, ինչպես նաև 21-րդ դարի կոմպետենցիաներին անդրադառնալու համար։ Շատ շնորհակալություն, հուսանք օգտակար էր այն ամենը, ինչով որ մենք կիսվեցինք